Էլիտ լայֆ վայր 2013 նրբագեղության և շքեղության ամենամյա ցուցահանդեսն այս տարի հերթական անգամ ցնցեց հասարակության էլիտան։ 6-րդ անգամ անցկացվող շքեղության ու նրբագեղության ցուցահանդեսը լայն հնարավորություն էր բարձր դասի ապրանքանիշներ ու ծառայություններ առաջարկող բոլոր ընկերությունների համար եւս մեկ անգամ ներկայացնել իրենց բրենդային ապրանքատեսակները։ Ակնկալիքը ամեն տարի նույնն են, փորձում ենք մաքսիմում մեր հնարավորությունների սահմանում տվյալ ոլորտը ներկայացնել իր պոտենցիալ հաճախորդին շատ ավելի մատչելի։ Այս տարի ցուցահանդեսին մասնակցող շուրջ 34 ընկերություններ տաղավարներում ներկայացրել են իրենց արտադրանքը՝ թանկարժեք զարդեր, աքսեսուարներ, հարսանեկան պարագաներ, տորթեր, տեխնիկա, ինտերիերի ձևավորման պարագաներ, ամանորյա աքսեսուարներ եւ այլն։ Очень красиво, очень интересно на высоком уровне. Приятные гости, приятные участники. Я думаю, всё замечательно. Ожидания были меньше, так что все это превзошло то, что мы ожидали. Принимаем участие в первый раз, да, но опыт работы у нас уже большой, мы 10 лет работаем в этой области. Принимали участие в разных выставках, но могу сказать, что вот эта выставка отличается своим очень высоким уровнем. Էլ Հոլդինգ ընկերության կազմակերպած միջոցառմանը մասնակցել է հասարակության ողջ ծերուցքը, այդ թվում մշակութային գործիչներ, գործարարներ, երգիչներ, դերասաններ, աստղեր եւ հայտնի մոդելներ։ Կարծում եմ, որ շատ հետաքրքիր է լինելու։ Առավել եւս որ շատ լավ դիզայներներ են մասնակցում։ Ողջունում եմ այս իվենթը, որովհետեւ մի քանի տարի է որ այն կազմակերպվում է եւ ինչի համար եմ ուրախ, որ սա ոչ միայն հասարակական ինչ որ երեկույթ է շատ հյուրերով, այլեւ մարդիկ հնարավորություն են ունենում ներկայացնել բրենդեր եւ հյուրերն էլ հնարավորություն են ունենում այդ բրենդերին ավելի մոտիկից ծանոթանալու եւ ինչու ոչ նաեւ ձեռք բերելու։ Նմանատիպ միջոցառումներն էլ են պետք Հայաստանին։ Շատ ուրախ եմ, որ մարդիկ վայելում են գեղեցիկը եւ ցանգարժեքը կյանքում։ Շատ գեղեցիկ միջոցառում է, բարձր մակարդակով կազմակերպած, կարծում եմ բոլոր ներկաները մեծ հաճույք են զգում եւ բավականություն վայելում։ Ինչ շատ ուրախ եմ գալիս Սուրեն Արուստամյանի երաժշտությունը, պարզապես հիացնում է, ուզում եմ վայելեմ մինչեւ վերջին կաթիլը։ Էլիլ Լայֆ Վայր 2013 ցուցահանդեսի հանդիսավոր բացումն այս տարի կատարեցին երգիչ Արման Նշանյանը եւ գեղեցկուհի Լուսինե Թովմասյանը։